Andikuma. Mira, peti kino. Smek to. Խմբակցության հանդիպումը վարչապետի հետ հերթական հանդիպումներից էր, որը սովորաբար ամսական անցկացնում ենք ըստ նպատակահարմարության։ Նվիրված էր հանդիպումը հունվարի 11-ի մոսկովյան այցին, ինչպես նաև առաջկա քաղաքական թիմի անելիքներին։ Թույլ տվեք այդ առումով մոսկովյան այցի հետ կապված հիմնականում այն է, ինչ արդեն պաշտոնապես շրջանառվել է, մյուս հատվածը հատվածների հետ կապված մեկնաբանություն չունեմ, իսկ առաջկա անելիքների հետ կապված այն հատվածով, որը արդեն կլինի հրապարակային, դա իհարկե նաև կներկայացնեմ։ Արտահերթի նախնական ժամկետ չկա։ Մենք այդ առումով այս պահին քննարկում չենք կարող ունենալ, որովհետև նախ պետք է հասկանալ ընդդիմության ընդհանուր առումով, թե խորհրդարանական և թե արտախորհրդարանական դիրքավորումը, արտախորհրդարանական ընդդիմության նաև դիրքավորումը, և այնուհետև մեր որոշումը կկայացնենք ու կհրապարակենք անպայմանապես։ Ռազմագերիների մասով ծածկել ձեզ համար հարցերը։ Բոլոր թեմաները քննարկվել են, և առաջին հերթին իհարկե ռազմագերիների թեման։ Շնորհակալություն։ Նորություն ունեք այդ առումով? Նորություն չկա, եթե լինեն նորություն, կառավարությունը հենց ինքը կամ արտաքին գործերի նախարարությունը և մյուս գիրատեսչությունները կհայտարեն։ Այո, վարչապետից հետաքրքրվեցի այդ հարցը։